Հայ կետրոնի գոհմե Փարիլույս սիրելիներ։ Հայ հորիզոն հեռադեսիլի հայդակիրը կարելի է թիդել ամեն շաբաթ օրերը առավոտյան ժամը 9:10։ Նույն հայդակրի գրկնությունը գրնակ թիդել գիրագի օրերը առավոտյան ժամը 7:08 և 3 շաբթի օրերը կեսօրվա ժամը 12:01։ Կարելի է նաև բոլոր հայդակրերը թիդել այցելելով YouTube նոր Հայ Հորիզոն չանելը։ Այսօրվա մեր հայդակրի ընթացքին պիտի տեսնեք կանանց միջազգային օրվա տոնագադարութենեն մասեր, տեղական այլ նախաձեռնություններ, ինչպես նաև լուրեր հայրենիքեն։ Նախաձեռնությամբ համազգայինի կետրոնական վարչության և գազմագերբությամբ համազգայինի քլացոր մասնաճյուղի վարչության և թատերական հանձնախումբին համազգային պետական թատրոնը Թորոնտոյի մեջ հանդես եկավ երկու թատերքություններով, փրկության գղզի և 44 աստիճանի վրա հայ երիտասարդական կետրոնի համազգային թատերասրահեն ներս։ Ձեզի կներկայացնենք մասեր այդ ներկայացումներեն։ Ձեր այս քաղաքը ներեցեք, բայց երեխաներին ասես ոչինչ չի հետաքրքրում։ Նրանց համար միևնույն է։ Լավ գնահատական կստանա, թե վատ։ Քննությունները կհանձնի, թե ոչ։ Իսկ որ ամենասարսափելին է, գրեթե բոլոր անկառավարելի են։ Երեք դասի ժամանակ նստարանից մեխ էին դրել։ Ես էլ եկա ու նստեցի։ Ավազակներ։ Ոչ ոք ոչ մի բանի ձգտում չունի։ Մարդիկ էստեղ ինչով են զբաղվում։ Դե մազ ենք կտրում, ձուկ ենք բռնում, Երթ ենք կարդում։ Էստեղ գործարան կա։ Չէ, չկա։ Լավից ձգտան բուծարան, ֆերմա։ Չէ, ոչ մի բան էլ չկա։ Էս մի քանի կրպակն է ու ես իմ վարսավերանոցը։ Բա ինչով եք ապրում։ Դե ոնց ասեմ։ Ընկերս օրինակ, ոզեկը, ոսկերիչը։ Հեծանիվ են օրոքում, ռադիո, ժամացույց, արդուկ։ Երբեմն էլ ակնեղեններ է վաճառում։ Ում է վաճառում։ Այստեղի մարդկանց։ Իսկապես։ Չէ, դուք սխալ հասկացաք։ Այդ ակնեղենները էժանագին, արհեստական բաներ են։ Պարզ է։ Հասկացա։ Հասկացա։ Առևտրական եք։ Ոչ։ Այո։ Չէ։ Հա։ Չէ։ Հա։ Գրող է։ Ներեցեք, գրող եք, հա։ Ինչ եք գրում։ Դե, ամեն ինչից քիչ-քիչ։ Հոլիվուդում այս երեկո պետք է լինեք։ Եթե չսկսես մազերս կտրել, այս երեկո ես ոչ մի տեղ էլ չեմ լինի։ Հասկացա, ես րոպե, հիմա սկսենք։ Իսկ ինչու ես հարցնում։ Դե ոնց ասեմ։ Իմ կարծիքով գրող մարդը այս տեսակտեղ ոտքը մի քիչ կախ կգցի։ Դե որպեսզի մարդկանց տեսնի, ծանոթանա, խոսի, լսի, տա, առնի, որ հետո իր այդ տեսածից, լսածից գնա ու մի բան դուրս բերի, չէ։ Դե մի վիպակ է, մի նովել է, մի պատմվածք է, ինչ իմանամ, պիես։ Իսկ դու գիտես, որ միլիոնից միայն մեկ ոստրեի մեջ է Մարգարիտ լինում։ Միլիոնից միայն մեկ Իսկ հավանականությունը, թե սա հենց այդ միլիոներորդ ոստրեն է, չեն չի։ Ուստի ճշմարտությունն այն է, Քլեյ, որ ոստրեի մեջ Մարգարիտ չկա։ Չկա, Քլեյ։ Ես քեզ բացատրում եմ, երբ որ ծովի մակարդակից բարձրանում, հավանականության տեսիչեմ, Քլեյ, Ճիշտ եք միս մքեչն, այս ոստրեի մեջ ոչ մի Մարգարիտ էլ չկա միս մքեչն, դուք շատ ճիշտ եք միս մքեչն։ Լավ, շարունակենք դա։ Նստեք միս մքեչն, նստեք։ Ոստրեներ իրենց բդու։ Ասուս սայն է։ Մեղուների պզոց է։ Պզոց չէ։ Պզոց չէ։ Ես ալգսեմ պզոց չէ։ Քեցար մարդ, մեղուներդ կպզան։ Դուն կպզաս։ Մեղուներս գաշխադին, սել եմ կեզ, գաշխադին։ Տիրոջն են կաշել։ Ամբողջ շրջանում կորց չկա, բայց իմ մգրոս կորց
Սացը այդ ձեր ժողովուրդը ասոնց կեսին չափ աշխատին, չէ մեր շրջանը տրամփ կլուա։ Ինչ կխոսիս այ մարդ։ Գործ չկաս մարդիկ ինչ ունեն մգրո։ Ես ասոն միշտ մեկին կճարեն, որ իրենց մեղքերը թափեն անոր գլխում։ Այդ անդեր Սան Ֆրանցիսկոն դունչի թողիր եկար ստեղ, կրնաս բացատրես։ Դուն եկա։ Ինսիր։ Ասեմ դուն եկա հայրենիք։ Այ վարես քու հալիդ։ Դու քու թայ տղեկ այնտեղ կյանքը քաշե։ Դու ստեղ եկար ու մեղր քաշես, հա մգրո։ Հա? Եղեք չեմ քաշել, չես հավներ։ Դու չի այդ կյանքիդ մեղրին, քու քաշածդ մեղրից ավելի համով մեղր կերա չկա։ Հարցադիկ չէ։ Դրա մեկմես եմ։ Ուզես մեկմես եմ։ Մգրոյի քաշած մեղրից ավելի համով, դեղին, ճիրացող, ճանճի թևը մեջը մեղր կերա չկա։ Ուզես մեկմես եմ։ Մեկմես եմ, քեզի լավ զգա։ Ժողովուրդ, մգրոյից ավելի ախմախ մարդ սաղ, աշխարհ չկա։ Պապս մեղր է սարքել, հայրս մեղր է սարքել, ինչ կուզեսի։ Այդ եղա դու կերագը չես ընկել, որ պապա դու հերդ մեղր են սարքել։ Իրանք իրաց կյանքն ունեցել դու եք քուգը։ Դու ախր հասկացի մգրոյ, դու գիտես ինչ է Կարապետ։ Քեզի հասնող չի եղնի, որ ուզես։ Որ մգրոյ հող է։ Ամեն տեղը հող է։ Քատինգովը ջրես, կծալի, կծաղի, էլի քուգը կտարնա։ Հա, հողը է, բայց մեր հողը, ով բար է, ով ծան է, ով քրտինքով ջր է, կարապետ։ Դոտ է հող արե անցել ես, ասիկ շամի բաննիկն է։ Համասկային հայ գրթական և մշակութային միության քլասոր մասնաճյուղի անունով գուխամ մեր խորին շնորհակալությունները հայտնելու համասկային պետական թատրոնի այս սքանչելի տերագադարներուն, թատրոնի տնօրենին, փոխտնօրենին և փեմաննգարիչին, որոնք չերմացուցի մեր սրտերը այս ցուրտ դուփուկին և լուսավորեցին մեր փեմն ու հոգիները իրենց աննման խաղաղությամբ։ Նախ այս պահին ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Տորոնտոյի գաղութին, Տորոնտոյի համազգայինին, որ մեզ այս մեկ շաբաթը ջերմորեն ընդունեց, եւ մենք եթե փորձում ենք հասկանալ թե որ գաղութն էր ավելի լավ, չկա ավելի լավ գաղութ, կա հայի հոգի, հայի ջերմություն եւ այդ ջերմության համար ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել։ Մեր սովորույթի համաձայն միշտ հյուրախաղի վերջում խմբի ղեկավարը պետք է ներկայացնի բոլոր մասնակիցներին, ովքեր եկան այստեղ եւ իրենց արվեստը բերեցին։ Ես կխնդրեմ ձեր ծափահարությունների ներքո բեմ հրավիրել մեր բոլոր դերասաններին, համեցեք, խնդրեմ, համեցեք։ Եվ այս բոլորը համազգային պետական թատրոն։ Շնորհակալություն կհայտնենք ձեր բոլորին, ձեր ազնվության համար, ձեր դաղանտին համար։ Հայրենիքի շունչը բերիք մեզի, ջերմացուցիք մեր հոգիները, որպես խորհրդանիշ մեր համագործակցության կփափաքենք ցեզի նվիրել այս Ընուկշուկ ըսված խորհրդանոշող, համագործակցություն խորհրդանոշող հուշանվերը և բիդիգարտամ համազգային պետական թատրոնին նորանոր վերելքներ և լուսաշող ճանապարհ։ Համազգայինի Կանադայի շրջանային վարչություն, հրամեցեք։ Միջազգային կանանց օրը գազմագերբությամբ հոմի Տորոնտոյի Ռուբինա մասնաճյուղին դեղի ունեցավ մարտ 1-ին Շերատոն բանթոգի մեջ։ Օրվա փանախոսներն էին Դիգին Սոնա Զեյթլյան և Դիգին Թալինթերզյան Գիլմոր։
Այսօր 27 երկրներու մեջ գործող իր միավորներով եւ տասնյակ հազար անդամներով հոմը որպես անկախ, համահայկական, բարեսիրական եւ մարդասիրական միություն գծարայե ամենուրեք, հասնելով հայ ժողովրդի ուսումնական, ընկերային ու մշակութային կարիքներուն. She finds time to be a monthly contributor to Toronto High newspaper, and she has her own blog entitled Spin Cycle Diaries, Confessions of a Modern-Day Renaissance Woman, where she documents the trials and tribulation of youngish motherhood, imperfect parenting, and various other topics. We Armenians are very passionate people. We're passionate about food. We're passionate about our causes. Most of all, we're passionate about family. So in a culture where family comes first, it follows that our parents' happiness means everything to us, and consequently, their approval is almost always essential, and so one can be quite vulnerable to any critique. Unlike any other job, the job of raising our children is 24/7 forever. The stakes are infinitely higher, and the pressure for perfection is omnipresent. The challenge for us is to grab hold of the magic in this life. And the magic, in my view, comes from sharing, from connecting and relating to the people around you, from being present. The moment that you can share your joys and your regrets, they become real, and they allow you to relate to people in ways unimaginable. And the relating, well, that is your legacy. The connections that you make are what will carry you, what will sustain you. These bonds, whether created because you had a little too much to drink and your friend held your hair back while you were being sick, or because a friend watched your newborn colicky baby so that you could finally take a shower and get some rest, these are the bonds that I'm all about. And look, you're not going to bond with everybody, but when you do, stop and remember the magic. I do it by writing it down, and you relate to me every time you read my stories. Thank you very much. Սիրելի ներկաներ, բադահմամբ չէ, որ Կալիֆորնիայի հոպենոտմենը բադված է իրեն։ Բադահմամբ չէ, որ համասկայինի երդասարդ կրասերներու խումբը, երբ 10 գին հեղինակներ գնդրե մեջը սոնանի։ Ուրեմն, կհրավիրենք մեր շատ սիրելի փանախոսը
Հրամեցեք սիրելի ուսուցչուհի, հոմուհի եւ աշխատասեր հեղինակ։ Ինչ հրած է հայգինը ցեղասպանությունը նախորդող անգե առաջ եկող գոդորածներուն ընթացքին 1894-1896-ի Սասունի, Ուրֆայի, Զեյթունի եւ Բանի գոդորածներուն այդ գոդորածները հայ գնոջ մեջ ասկային պատկանելիության զգացումը արտնցուցին եւ հավաքականություն մըլալու որ բարդականություններ ունի այդ զգացումը գրկնապատկեցին Հանրային ծառայության նվիրյալներ հազարավոր որբերու եւ քաղաքականներու օգնության հասան իսկ 1909-ի Ադանայի գոդորածեն յետք Զաբել Եսայան, Արշագույի Թեոթիկ, Սատենի Գոհանչանյան եւ ուրիշներ խնամադարական աշխատանքի ցերնարգեցին Եսայան քրի արավ իր ագանադեսի վկայությունը որ գոչվեցավ ավերագներուն մեջ ասիգա ավերագներուն մեջ կորձը մեր պատմության առաջին վկայակրությունն է eyewitness account եւ ասիգա շատ կարեւոր է որովհետեւ այն ադեն ոչ ինտերնետ կար ոչ mass media ատյուրությունները չգային Գանանց գազագերբությունները որփանոցներու գողքին դբրոց արհեստանոց եւ թարմանադուն կհաստատեին նախ հայության շարունակությունը երաշխավորող ապահովող որբերուն որ շատ կարևոր էին որբերն էին որ հայության ապական պիտի ըլլային նախ անոնց առողջական վիճակին գհսկեին բնականաբար հետո որբերուն պիտի սորվեցնեին ընկերապարոյական սկզբունքներ բայց ավելի կարևորը ասոնց մեջ շատերը այս որբերեն թրքախոս էին մանավանդ գիլիգեցիները քրդախոս էին արաբախոս էին ասոնց հայերեն պիտի սորվեցնեին հայերեն խոսիլը բարդաթիր պիտի դարձնեին հայգինը դարձյալ պիտի գազմագերբվի որբեսի ինքնալ իր բարդ կգատարե ասքին ու հայրենիքին հանդեպ ասկային ուղեկիցին հետևող հայգինը միշտ եւ ամեն դեղ ասկային արժանապատվությունը բարձր կբահե որբեսի իր նախորդներուն հիշադակը բայձար բահե եւ անոնց արժանավոր հաջորդը ըլլա շնորհակալ եմ Համասկային հայգրթական և մշակութային միության կլացոր մասնաճյուղի քրատարան քրադարած գազմագերբեց վերաբրող որբերեն Էլիա Կահվեջյանի կյանքը։ Ուրֆայեմ մինչև Սուրյո անաբատները քերութեն է որբանոց վերջապես վերականգնելով կյանքը Երուսաղեմի մեջ։ Թարգմանությունը կատարած էր իր որդին Թորոնտո բնակ Հարություն Կահվեջյանը։ Նախաձեռնությունը դեղի ունեցավ գիրակի մարտ 15-ին համասկայնի Հարություն Մանուկյան քրատարանին մեջ։ Բարի եկած համասկային հայ գրթական և մշակութային միության կլացոր մասնաճյուղի քրատարան քրադարածի քրքի շնորհանդեսին։ Անունս Հարութ Մանուկյան է և ուրախ եմ այսօրվա հայդակրին հանդիսավարը ըլալու։ Էլիա կամ Էլիա Կահվեջյանի գիրքը թարգմանած է անգլերենի իր որդին Հարություն Կահվեջյանը, ավելցնելով հատուկ պատկերներ և դեղեցություններ։ Նաև ստանձնած է հրատարակությունը այս գրքին։ Իր հոր և հազարավոր որբերու հիշադակը հարգած և պատված է այս աշխատանքով։ My father was selected to represent the Armenians of Jerusalem. He told his life story, how, why, from where and when he came to Jerusalem as an orphan, the only survivor of his extended family.
He supplied as proof pictures of the Armenian victims of those horrible events taken by German army officer Armin Wegner. We were forced to walk across the changes of terrain, not in a straight line on the main road, but in a circuitous route. The long and tortuous journey took us south, deep into the vast and inhospitable Syrian desert. A journey of many months through scorching days and bone-chilling nights. Just like the time of our confinement in Milad Khan, the Turks showed no interest in providing food or medical care. In those days, I thought that all the stars were the souls of my family. I would look up at Mardin on top of the hill and the warm, inviting lights shining from the windows of the houses. Remembering the good times in Urfa and what I had lost, I would cry for a long time until I fell asleep. The loss of my loved ones was like an internal flame, burning in my heart and soul. My impoverished conditions made the fires burn fiercer in my embittered and wounded heart. He promised that he would ask around and pass the information to his organization in Syria and Lebanon, and would inform me as soon as he had learned anything. I returned to Jerusalem. Time went by, days turned into weeks. I waited for his letter. One day, a letter with a Syrian stamp arrived. It was from Mr. Haratian. I sat down in my apartment and with trembling fingers opened the letter. He said that they had found a woman they thought could be my sister. I could not sleep that night. Was I, at last, going to see a member of my family? He thought that by the 30s and the 40s he had the past behind him. He was successful. He had built up a family. He had 2 businesses. Everything was fine. Then 1948, the Arab-Jewish war, and he lost everything. Everything. He had to flee with his family, 5 children, and his mother-in-law and wife, of course, and a camera. That's all. He had to flee the war and start all over again. In that sense, he is symbolic of Armenians in general. The way we have encountered suffering, tough times, but survived, most of us, and many of us have prospered. The story ends very happily because he gets the adulation of the society, and most important, he becomes a propagandist for the Armenian cause. Through that National Geographic program, he reaches countless millions of people around the world and tells our story. And that must have been one of his greatest satisfactions, because throughout his life, although he did not talk to us, I knew him very well, he did not talk about his memoirs, it was always inside him. Eventually, as Jirai said, he was returned to Urfa by American Nearest Relief, brought to Urfa orphanage, and then in 23, Turkish atrocities began. They started killing Armenians here and there, and the murderers, the killers, were never found. Eventually, at the beginning of 23, Urfa Armenians decided, that's it, we cannot live in our hometown anymore. After about 3,000 years, Armenians had to leave Urfa. They were brought to Aleppo, boarded the train. They took them to, the boys were taken to Târnăuț-Puin, and the girls in Ghaziri. In that orphanage at the Târnăuț-Puin in Jebel, his number as an orphan was 12,126. So you can imagine how many thousands of other orphans were all across the Middle East. Անցյալ շաբաթ Թորոնտոյի քաղաքապետ Ջան Թորի ներկայացուց բաջետը City Hall-ի մեջ։ Հիմա պիտի տեսնեք մասեր այդ երեգոյեն։ Again, provincial and federal partners, we try to maximize those, and I'll show you in a few minutes where we have certain programs for which we do have cost sharing with the provincial government.
User fees are areas where we recover some of those costs. The land transfer tax, the MLTT, is a tax that the city of Toronto... Այս երեկոյին ներկա էին մեր քաղաքեն ներկայացուցիչներ, որոնք կմասնակցեին Canadian Ethnic Media Association-ի կողմէ։ A color-coded map showing all of the bus routes that have been either canceled or curtailed during the previous 4 years as a result of budget changes during that time. And I was struck by the fact that, first of all, they were widespread across especially the suburbs and the inner part of the city. Just looking at it, you concluded right away that the people who were affected by that reduction in service were probably the people who could least afford it in terms of their ability to get to and from work or to access an employment opportunity, or just families who didn't have a car at all. Was about 50,000 units under construction. Հավաքի ընթացքին Ռաֆի Դերբողոսյան հարց տվավ քաղաքի աբակայի շինարարական ծրագիրներու մասին։ Սիրելի հայորդի, հայոց ցեղասպանության 100-ամյակի առիթով մասնակցիր զույգ քայլարշավներուն։ Գիրագի 19 ապրիլին Թորոնտոյի Queen's Park-ն Metropolitan United Church, ժամը 12:30-ին քաղաքական ցերնարկ Queen's Park-ի մեջ, ժամը 4-ին միջհամայնքային հավաքական հանդիսություն Metropolitan United Church-ի մեջ։ Հանրագարքերը կմեկնին հայկական բոլոր եկեղեցիներու առջևեն առավոտյան ժամը 11-ին։ Ուրբաթ 24 ապրիլին Օթավայի Parliament Hill-ն թրքական տեսփանադուն։ Հանրագարքերը կմեկնին հայկական բոլոր եկեղեցիներու առջևեն առավոտյան ժամը 6-ին։ Կխնդրվի արձանագրվել եկեղեցիներու գրասենյակներում մոտ։ Բազմահազար մասնակցությամբ հիշենք հայկական ցեղասպանությունը եւ բանջենք արտարություն։ Սիրելի հայրենագիտներ, հայկական ցեղասպանության Կանադայի 100-ամյակի մարմինը եւ Օնտարիոյի համաձրող հանձնախումբը կփափակի իմանալ անունները հայոց ցեղասպանութենեն վերաբրողներու։ Եթե ովևէ վերաբրողներ կան քաղաքեն ներս, հաջեցեք իրենց անունները փոխանցել հանձնախումբի անդամներեն Հուրին Աջարյանին։ Համասկային հայ կրթական եւ մշակութային միության քլացոր մասնաճյուղի Քուսան երգչախումբը երկար դարիներու ընդմիջում է յետ գելույթ պիտի ունենա գիրագի մարտ 22-ին երեկոյան ժամը 6-ին հայ երիտասարդական կենտրոնի համասկային թատերասրահին մեջ։ Խմբավար Տիգին Հրիփսիմե Դեմիրճյան, Թաշնագի ընկերակցության պարոն Վանիկ Հովանեսյանի, Տոմսերու համար հերացայնել Իվետ Մինասյանին, Լորիկ Քաթրջյանին, Անաբել Շարոյանին կամ Իրեն Թիլիմյանին։ Կազմակերպությամբ ցեղասպանության 100-ամյակի Կանադայի մարմինին Habitat for Humanity գնահատերն է 100 երիտասարդներ 100 տարվա ծրագիրը։ Շինարարության օրեր շաբաթ մարտ 28 եւ շաբաթ ապրիլ 11, հասցե 960 Brimley Road։ Կրնան մասնակցի 16 տարեկանեն վեր բոլոր փափակողները։ Մանրամասնություններու համար թիմեր Սուրբ Երրորդություն եկեղեցվո գրասենյակը։ Blood for Memory, Կաթիլմը արյուն կյանքի համար, եղիր 1.5 միլիոն մասնակցողներեն մեկը աշխարհի վրա 1.5 միլիոն ցեղասպանության նահատակներու հիշադակին։ Կիրակի ապրիլ 12-ին ժամը 1:05 հայ կենտրոնի մեջ։ Արձանագրության համար թիմը դոկտոր Անի Հասրջյանին։ Այս նախաձեռնությունը կհովանավորե ԱԿՄԱ-ն Canadian Blood Services-ի հետ համագործակցաբար։ Քար շաբաթ թարցիացես դեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա ծրագիրը։ Ձեր նամակները կգնաք ուղարկել հետևյալ եջ նամակի հասցեին։ Ցտեսություն։